Դավիթ Գառնիկի Հարոյան։ Ծնվել է 2000 թվականին Արմավիրի մարզի Ամասիա գյուղում։ Զորացրվելով 2020 թվականի հուլիսին ծառայության է անցել ոստիկանության զորքերում։ Սեպտեմբերի 29-ին մեկնել ռազմաճակատ, նախ քարվաճար, ապա Շուշի, կռվել ոսոխի մեծաթիվ ուժերի դեմ։ Պայքարել է մինչև վերջին շունչն ու զոհվել նոյեմբերի 7-ին Շուշիի մատույցներում։ Հետմահու արժանացել է մի շարք պարգևատրումների, այդ թվում մարտական ծառայության մեդալի։